հաղորդման հիման վրա առուսված քրեական գործն է, որին միանում են բոլոր միջնորդությունները, բոլոր բողոքները։ Մենք ամսաթիվը հստակ չեմ հիշում, օրեր առաջ, այո, ներկայացրել էինք համապատասխան միջնորդություններ, միջնորդություններով ցուցում էր տրվել կատարելու քնչական գործողություններ, և հիմա զինվորական քնչական գլխավոր վարչությունում բոլոր ծնողները ճանաչում են որպես դուժողի իրավաճորդ, մենք ճանաչում ենք ներկայացուցիչներ և ծնողները հարցակնվում են։ Նշեմ, որ դուժողի իրավաճորդ ճանաչելու մասին որոշմամբ խիստ ընդհանրական իրավական գնահատական է տրված առարկներին և մասնավորապես հանցագործությունը կատարող ենթադրյալ անձանց, հստակ անվանումներ նշված չեն, նշված են, որ մի խումբ պաշտոնատար անձին կատարել են այնպիսի գործողություններ, որոնք ազդել են բանակի մարդունակության վրա։ Բոլոր դուժողները առարկում են հիշյալ որոշման նկարագրական մասի դեմ, և բոլոր ծնողները, անխտիր բոլորը, որոշման դեմ առարկելով նշել են, որ իրենց պահանջի ըստայության բավարարված չէ, քանի որ միակ պատասխանատուն և միակ մեղավոր իրենց որդիների զոհվելու մեջ Նիկոլ Փաշինյանն է, որի մասին հետևությունները նրանք հանգում են ապրիլի 13-ին կատարված հայտարարությունից հետո, և պահանջում են, որպեսզի դուժողի իրավաճորդ ճանաչելու որոշման մեջ, որպես հիշյալ գործողությունների մեղավոր մատնանշվի Նիկոլ Փաշինյանը։ Այս պահին գործողությունները շարունակվում են։ Բացի այդ, նաև ասեմ, որ ամսի 7-ի ներկայացրել ենք միջնորդություն Նիկոլ Փաշինյանին որպես ՎԿ հարցակննելու վերաբերյալ, որպեսի գլխավոր դատախազի կողմից տրվի ցուցում, ընդ որում միջնորդության ՎԿ-ը կոչել ենք երկու խումբ պարզաբանման ենթակա հանգամանքներ, որոնք վերաբերում էին միջպատերազմական և պատերազմական ժամանակատված Նիկոլ Փաշինյանի կողմից կատարված հայտարարություններին, այլ անձանց կողմից կատարված հայտարարություններին։ Կոնկրետ օրինակը նշեմ, Սյունիքի մարզի հողերը դեկտեմբեր ամսին իր կոմիս նշված հայտարարության հիման վրա թշնամուն հանձնել է 12 կիլոմետր մոտ հատվածը, և հաջորդ պարզաբանման ենթակա հանգամանքները վերաբերում են կոնկրետ ապրիլի 13-ի հայտարարությանը։ Այսօր մենք տեղեկացանք, որ մեր միջնորդությունը բավարարվել է Նիկոլ Փաշինյանին հարցակննելու վերաբերյալ, և դատախազը ցույցում է տվել վարույթն իրականացնող մարմնին, որպեսզի հարցակնվի Նիկոլ Փաշինյանը։ Ես հիմա քննիչի մոտից եմ դուրս գալիս, ըստ քննիչի հայտարարության պլանավորվում է հարցակնությունը, երբի մասին որևէ տեղեկություն այս պահին չունեմ, չեմ էլ կարող ունենալ, քանի որ քննիչ ինքն է որոշում քնչական գործողությունների հերթականությունն ու առաջնահերթությունը։ Քնչական գործողությունների կատարման հերթականություն և ժամ, ոչ, ըստ էության գոյություն ունի միջնորդության բավարարման կամ մերժման ժամանակահատված հնգորիաժանկետ, հնգորիաժանկետում դատախազությունը լիազորությունը այս անգամ ևս կատարեց և ցուցումը տվեց, բավարարեց մեր միջնորդությունը։ Հիմա քննիչը ինքն է որոշելու, թե երբ կատարի այդ հարցակնությունը, հուսով եմ շուտ կկատարի, բայց ես կարծում եմ նաև, որ հետագա անգործությունը բացառելու նպատակով այսօր մենք ծնողների հետ մի փոքրիկ խորհրդակցություն կունենանք, և օրվա երկրորդ կեսին մենք կներկայացնենք առավել կտրուկ, առավել, այսպես ասեմ, ագրեսիվ միջնորդություն կոնկրետ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ որոշակի դատավարական գործողություններ կատարելու մասով։ Դուժողի իրավաճորդ ճանաչվել է 27 անձ մեր ունեցածով դատախազի կողմից, ևս 15-ի վերաբերյալ մենք ենք միջնորդություն ներկայացրել, եթե չեմ սխալվում, այս պահին մոտ 8-9-ը, և շարունակվում է։ Այսօր հարցակնվել են այս պահին մոտ 6 անձ, և շարունակվելու է այո։ Այսինքն քանի հոգի այսօր նախատեսված, 10-12 հավանաբար, այո։ Ձեզ համար պարզ էր, ինչու հակակորպության կոմիտեից գործ տեղացել։ Իհարկե պարզ էր, միանշանակ է դա, որտեվ հակակորպության կոմիտեն չէր կատարում դատախազի ցուցումները, անգործություններ ցուցաբերում, և ես նաև նշել եմ, որ դա ոչ միայն պարզապես դատավարական անգործություն է, այլ նաև ըստ էության իր մեջ առերույթ հանրային վտանգավոր առաքի տարրեր է պարունակում, հանցագործության տարրեր է պարունակում, քանի որ պարզապես դատախազի ցուցումը կատարելու որևէ հնարավորություն քրեական դատավարության օրենսգիրքը չի նախատեսում, կամ մեկ հնարավորություն՝ առարկե ցուցումի դեմ, և մեզ ասած տեղեկություններով այդպիսի առարկություն հակակոռուպցիոն կոմիտեն չէր ներկայացրել, բայց նաև չէր կատարում ցուցումը։ Այսինքն իրավական ընդհացակարգ չկար փոխանցելու։ Իրավական ընդհացակարգով է փոխանցվել, բայց հիմք է հանդիսացել հակակոռուպցիոն կոմիտեի անգործությունը, այսինքն դատախազի ցուցումները չեն կատարվել, նախաքննությունը չի շարունակվել, և չունենալով այլ դատավարական ելք չկատարելու, ոչ,
դա եմ ասում, անգործություն դրսևորելու, դատախազի ցուցումը կատարելու հնարավորություն, լիազորություն 55 հոդվածով քնիչի համար նախատեսված չէ, միակ տարբերակը առարկելն է, առարկել եւ որոշակի ժամանակ, այո, որը ըստ մեզ չի կատարվել, մենք տեղյակ չենք, բայց որքան որ մեզ ասած տեղեկություններով չի կատարվել, չի ներկայացվել առարկություն, բայց նաև առարկություն չներկայացնելու պարագայում չեն կատարվել գործողությունները, պարզապես չեն կատարվել։ Կարծում եմ, որ համապատասխան գործընթացներ իրականացվում են, այս պահին չակերտներ չկացան։ Պանում ասեն, այժմ վարչապետ Փաշինյանի մեղադրյալ ներգրավելու հարցը քնչական կոմիտեի տիրույթում է, այնտեղ հետաձգման որոշում է ներկայացվել, հիմա այստեղ։ Տեսեք, քնչական կոմիտեի տիրույթում չէ, ամբողջ քրեական գործը, մայր քրեական գործը հիմա գտնում է այստեղ։ Հիմա այդ միջնորդությունը հետաձգված վիճակում է։ Դրանով գործողություններ կատարում են, թե ոչ, ես չգիտեմ այս պահին։ Միջնորդությունը կատարողը պիտի լինի քնչական կոմիտեն։ Այո, այո։ Աստեղության վարչապետի հարցակրությունը եւս էստեղ ալինելու։ Այո։ Իսկ հնարավոր է, որ քննիչը գնա, ասենք, կառավարություն հարցակրի, որտեղ Արթուր Ղազանյանը ի վերջին հարցազրույցում ասաց, որ պետք է ամբողջանել, որ Փաշինյանը որպես շարքային քաղաքացի գա եւ ոչ թե քննիչը գնա իր մոտ։ Ես վերահաստատում եմ պարոն Ղազանյանի հայտարարությունը, մենք եւս հետամուտ ենք լինելու, որպեսզի հարցակնությունը իրականացվի այստեղ քնչական ստորաբաժանման շենքում, քանի որ Նիկոլ Փաշինյանը ՀՀ ցանկացած քաղաքացուց որևէ ձևով առավելություն չունի։ Առավել եւս մենք փաստենք, որ նա նրա գործողություններն ըստ երևույթին ըստ էության արկայն առերու ցանցագործան հատկանիշներ։